Munavay benakavay riyamanin evraska nahangi poit çırcanım. Ast 2010 թվականի մարտամարի նրա բնակչությունը կազմել է 1 մարդ, որն ամփոփող է առ այսօր։ Միակ բնակիչ Էլզի Էյլերը հայտնվել է մարդկային հետաքրքրությունների կիզակետում, քանի որ միաժամանակ քաղաքապետ է, ինչպես նաև գրադարանավար եւ բարմեն։ Ըստ ԱՄՆ-ի մարտամարի բյուրոյի, համայնքի ընդհանուր մակերեսը կազմում է 54 հեկտար։ Տեղակայված է Միսսուրի գետի վերին հոսանքում գտնվող Բոյս շրջանի հեռավոր արևելյան մասում, Նևրասկա նահանգի հյուսիսարևելքում։ Մունավայն ամենամոտ բնակավայրը լիճն է, որը գտնվում է մոտավորապես 11 կիլոմետր հեռավորության վրա, իսկ նահանգի խոշորագույն քաղաք Օմահան 312 կիլոմետր։ Մունավայը հիմնադրվել է 1902 թվականին, նույն տարում էլ այնտեղ ստեղծվել է փոստային բաժամունք, որը գործել է մինչև 1967 թվականը։ Քաղաքի պիկ տարիները եղել են 1930-ականներին, երբ նրա բնակչությունը հասնում էր 150 մարդու։ Հետագա տարիների ընթացքում աշխանաբար բնակիչները տեղափոխվում են այլ քաղաքներ։ 2000 թվականի մարտահարի ժամանակ բնակավայրն ուներ ընդամենը 2 բնակիչ։ Այնտեղ ապրում էին ամուսիններ Ռուդի և Էլսի Էյլերը։ 2004 թվականին Ռուդին մահանում է թողնելով կնոջ որպես միակ բնակիչ։ Արդեն 17 տարի է Էլսի Էյլեր համարվում է Մոնավայի քաղաքապետը։ Նա միաժամանակ աշխատեցնում է նաև ամուսնուց մնացած Մոնավայ Պանդոկը, ինքն իրեն տալով ոգելից խմիչքի արտոնագիր։ Բացի այդ, Էյլերը հիշատակ ամուսնի հիմնադրել է և պահպանում է 5000 կտոր գրքերից բաղկացած Ռուդի գրադարանը։ Որպես քաղաքապետ պետական մարմինները նրանից պահանջում են ամեն տարի կազմել քաղաքի ճանապարհային ծրագիր, որպեսզի ապահովեն 4 փողոցների լուսավորման պետական ֆինանսավորումը։ Չնայած բնակավայրը գրեթե լքված է, սակայն այն միշտ մարդաշատ է։ Այստեղ այցելում են մեծ թվով զբոսաշրջիկներ, իրեն ժամանակ անցկացնելով Մոնավայ Պանդոկում։